Կրտսեց իրավունքների տաղավարում հյուրընկալել ենք ընտրությունների վերահսկման կոմիտեի անդամ մեդիապաշտպան նախաձեռնության ղեկավար Աղասի Ենոքյանի, շնորհակալություն պարոն Ենոքյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Ենոքյան, ընտրությունների նախընտրական քարոզ արշավին ընդամենը հաշված օրեր են մնացել, այն դիտարկումները, որոնք դուք այս ընթացքում արել եք, մի փոքր կբացեք փակագծերը, այն ինչ որ մենք ենք տեսնում, դա պաստառների նկատմամբ վենդետան է, հա, իսկ դուք ինչ եք արձանագրել։ Դե ինչ որ մենք արձանագրել ենք, դա մեր կայքում ներկայացրել ենք։ Եթե քարոզչական նյութերին վերաբերվում, մենք հեռուստատեսությունների դիտարկում ենք անում, հանրային հեռուստատեսության մշտադիտարկում, քրոնոմետրաժ, հա։ Կարող եմ ասել հետևյալը, ասենք առաջին օրերին նկատվում էր այնտեղ, որ քաղաքացիական պայմանագրին տրվում էր մոտ հավանաբար կրկնակի ավելի շատ ժամանակ, քան մյուս կուսակցություններին, եսի նկատի ունեմ լրատվական հաղորդումները։ Մենք դրա վերաբերյալ մեր նկատառումները ներկայացրեցինք, հիմա կարծես թե ճիշտ է, շատ ավելի հավասարակշռված է։ Խնդիր եղավ, ուրեմն, երբ որ հանրապետականի ներկայացրած հոլովակը, պատիվունեմ Դաշինքի ներկայացրած հոլովակը, գրաքննության ենթարկեց մեկը, այնտեղ գտավ վիրավորանք և զրպարտություն, և դրա պատճառով չհեռարձակեց, ուրեմն, հետագայում մենք ներկայացրեցինք, որ մեր դիտարկումները, որ ասենք հեռուստատեսության խմբագիրները իրավունք չունեն իրավական գնահատականներ տան, ավելին, ուրեմն այդ հոլովակները ներկայաց, հոլովակների մեջ եղած, բովանդակության մեջ եղած, ամեն ինչի համար պատասխանատվություն է կրում ներկայացնող։ Այս դիտարկման, ճիշտ է սկզում, ՀՄԿ-ը նախահարցակ եղավ, դիմեց կենտրոնական ընտրական հանձնաժողովի, բայց հետո իրենք հանդես եկան հենց նույն տիպի հայտարարությամբ, որ համաձայն են, որ պատասխանատվությունը պետք է կրի հեռարձակողը, բայց դա պրոբլեմ էր, որ այս թանկարժեք ժամանակից, ասենք այդ քարոզ արշավի այդ օրվա 7 րոպեն արդեն կորցվել էր և դա բնականաբար չվերականգնվեց։ Իհարկե հիմնական խնդիրը այս ընթացքում դա լրագրողների հանդեպ վերաբերմունքն է, մանավանդ գործող ուրեմն վարչախմբի ներկայացուցիչների կողմից, իշխանության ներկայացուցիչների կողմից, դա և ամենավատը իհարկե դա ատելության քարոզն է, դա բռնության խոսքն է, որ անընդհատ տարածվում է, ուրեմն դա միայն մենք չենք նկատել, դա նկատել են նաև մյուս ուրեմն կուսակցությունները և Դաշինքները, անգամ մարդու իրավունքների պաշտպանը համարյա թե ամեն օր դրա վերաբերյալ իր դիտարկումներն է անում։ Եվ գիտեք, ունեք մուրճի պատմությունը։ Ոչ միայն մուրճի պատմություն, այլև այն, որ ասենք Նիկոլ Փաշինյանը կոնկրետ թիրախներ էր առաջադրում, թե ովքեր են այս ամեն ինչի համար մեղավոր, հա, և ցավալի էր, որ մասնավորապես դրա մեջ մտավ, ասենք լրագրողները, կան դրա մեջ, հա, լրագրողներին համարեց մեղավոր երկրի վիճակի համար, այսինքն դուրս եկավ, որ շուշին լրագրողներն են հանձնել, վերջո, հա, և այս ամեն ինչը հենց այնպես օդի մեջ հնչող խոսք չի, մենք անգամ երեք տեսանք, որ այս ատելությունը լրագրողների նկատմամբ, այս անընդհատ այդ գեներացիան երեք տվեց իր արդյունքը, պաստորեն մի քանի անգամ երեք ականատես եղանք Սյունիքում հարցակումների լրագրողների նկատմամբ։ Նկատի ունեք Ալեն Սիմոնյանի և… Նկատի ունեմ Ալեն Սիմոնյանի և այդ բանի, այդ Սիմիձյան Հակոբի հարցակումը, նկատի ունեմ մի շարք լրագրողների վրա հարցնորից չենք իդենտիֆիկացրել դեռ հարցակումը Գորիսում, արդեն բան, այսպես ասած, անհրաժեշտ կանդիցիայի բերված ամբոխի կողմից, հա, այսինքն դա պաշտոնյաներ չեն, հա, բայց դրանք են մարդիկ են, ովքեր ուշադիր լսում են, ովքեր ուշադիր մարսում են Նիկոլ Փաշինյանի տարածած խոսքը, թե ուրեմն մուրճ է պետք, թե ամեն ինչի մեղավորը լրագրողներն են, և տեսակ ինչեր չեն, փաստորեններեք Սյունիքում, Սյունեցիներ չկային, ստիպված լրագրողների վրա հարձակվեցին։ Այս հիմնական խնդիրը այս ատելության խոսքն է, ատելության խոսքը, որը որ արդեն դարձել է առանց պատճառի, այսինքն չկա ինչ-որ մի գործողություն Փաշինյանի դեմ, որ նա հակադարձի դրանով ատելության խոսքով, հա, նա ինքն է գեներացնում այդ խոսքը։ Պարոն Ենոքյան, մենք ունենք դեսպանատներ, դիտորդական առաքելություն իրականացնող միջազգային կառույցներ, որոնք նման դեպքերում միշտ շատ ակտիվ էին արձագանքների առումով, հիմա ուր են նրանք։ Դե ուրեմն չգիտեմ ուր են, չգիտեմ, երևի ասենք դու դեսպանատները պարզ է ուր են, որ
Պաստոր Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության շնորհիվ Հայաստանը աշխարհից մեկ ուսացվեց։ Հայաստանում մնաց մի արտաքին քաղաքական ուժ, դա Ռուսաստանն էր, այն էլ սուտ են պատճառը, որ Ռուսաստանը ստեղ ունի անքաղկտելի շահեր, և նա այդ իր շահերը չէր զիջի, ասենք ինչ-որ մեկի ասած մի քանի խոսքի համար կամ վիրավորանքի համար, հա, և չկան պարզապես, այսօր տեսել եք արևմտյան որևէ լուրջ գործողություն Հայաստանում, չէ, ասենք նույնիսկ որ Մակրոնը հրավիրում է Ֆրանսիա, ենթադրենք Նիկոլ Փաշինյանին, անհասկանալի, առանց օրակարգի գնաց եկավ, ոչ մի բան չասեց։ Ինչպես անհասկանալի, Ֆրանսիան օրն էր այդ օրը համընկնում Պարոյանը։ Այդ քարտուղարի տեղակալը եկավ այստեղ, նույնիսկ մարդ չկար արտգործ նախարարությունը, որ հետը հանդիպի։ Հասկանալի չէր էլի ինչ օրակարգ է, հա։ Այս վիճակում ենք հայտնվել։ Ինչ վերաբերվում է այդ տարբեր տիպի լրագրողների պաշտպանության զբաղող կազմակերպությունների, բան դե պատասխանը ինձանից լավ գիտեք, որ դրանք պատվերով աշխատող կազմակերպություններ են, պատվերով ֆինանսավորող կազմակերպություններ են, հիմա նրանց վրա այդ պատվերը չի իջեցված, որ պետք է լրագրողներին պաշտպանեն, դրա համար էլ լռել են։ Այսինքն նրանք այնուհանդերձ ցույց ունեն Նիկոլ Փաշինյանի վերարտադրության համար և ըստ էության լռության համար։ Չի ասի, պարզապես եթե իրենց չեն վճարել նրա համար, որ իրենք կայս կամ այն գործողությունը կատարեն, իրենք լռում են։ Իրենց վեճը չի, այսպես ասենք, հա, պարզ բառերով։ Մենք խոսում ենք խախտումների մասին, իսկ ովքեր գրագետ քարոզարշավ իրականացրեցին այս ընթացքում 25 քաղաքական ուժ գերակտիվ որոշեց մասնակցել։ Գիտեք ինչ, ես չէի հետևի 25-ին, այսինքն իմաց չունի հետևելու այդ 25-ին էլ, որովհետև պաստորեն գալիս է ինչ-որ մեկը, որին որ ասենք ես 60 տարիների ընթացքում երբևէ չեմ տեսել և ասում է, ես ձեզ կփրկեմ, հա, ու լավագույն դեպքում դա կարող է նոր Նիկոլ լինի, որ ինչ-որ բաներ է ասում, հա, հետո կանի թե չէ, ես չգիտեմ, դա լավագույն դեպքում։ Այնպես որ ճիշտ ասած, ես ուշադրությամբ հետևում եմ այն ուժերին, որոնք որ ունեցել են որոշակի դերակատարություն երկրի քաղաքականության մեջ, երկրի տնտեսության մեջ, այսինքն են հիմնական երևի ուրեմն քաղաքացիական պայմանագրին եմ հետևում, այդ Հայաստան Դաշինքին, պատիվ ունեմ Դաշինքին և երբեմն նայում եմ բարգավաճի ելույթները, կան էլի մարդիկ, որոնց անունները ծանոթ են հանրությանը, ենթադրենք Արամ Սարգսյան, հա, ենթադրենք Սասնա Ծառեր, բայց Էդմոն Մարուկյան, հա, բայց ես ճիշտ ասած իրենց հայտը այս անգամ լուրջ չեմ համարում։ Ովքեր գրագետ քարոզարշավ արեցին, այս ուժերը իմ նշած, նրանք մնացին, ասենք Հայաստան Դաշինքը փորձում էր ինչ-որ ապագայի ծրագրեր ներկայացնել, բայց այնուամենայնիվ այս ուժերը մնացին հիմնական տրամաբանության մեջ ընտրությունների, այսինքն սրանք ատելության ընտրությունները։ Սրանք այս ընտրությունները ոչ թե նրա մասին են, թե ով ավելի լավ կանի և գնանք ուրեմն տանք նրան, մեր ձայնը, հա, այլ նրա մասին են, թե ում են ավելի շատ ատում, այսինքն Նիկոլ Փաշինյանին ատողները իրեն ձայնը տալիս են երկու դաշինքներին, չէ, և ուրեմն նախկիններին ատողները իրեն ձայնը տալիս են Նիկոլ Փաշինյանին։ Սա շատ լավ է հասկացել Փաշինյանը և դրա համար էլ ինքը անընդհատ ատելություն է գեներացնում իր խոսքում, հա, ինքը անընդհատ թիրախավորում է նախկիններին, ինչ-որ չգիտեմ, այն օրը կարծեմ հիշել էր, թե 10 քանի տարի առաջ ինչ-որ մեկին, որ Պապլավոկում սպանել էին, մոռանալով, որ մի քանի օր առաջ ուրեմն ևս գերիներ ընկան և ընդամենը ուրեմն մի քանի ամիս առաջ 5000 հոգի մահացան իր պատճառով, հասկանում եք, ինչ-որ այս նախկինների մասին խոսելը կարծես իրենթվում է, թե իր այդ ուրեմն մեղքերը ծածկում է։ Եվ այս առումով իհարկե գրագետ քարոզարշավ է նա, որովհետև հասկանում է ինչի վրա պետք է խփի։ Եվ սա պրոբլեմ է, այսինքն պրոբլեմ է այն առումով, որ ես կարծում եմ, սա այս արտահերտ ընտրությունները պարզապես հերթական արտահերտ ընտրություններն են լինելու, որովհետև սրանով ապագա չես կարող կծագրել, հա, սրանով պարզապես երկիրը մաքրում ես այս ծանրությունից, չգիտեմ, չեմ ուզում բան եթերում ենք, չեմ ուզում բառեր ասել, երկիրը մաքրում ես այն խնդրից, ով որ այս 3 տարին ուրեմն զրկել է մեզ ապագայից, հա, մաքրեցիր պրծար, հաջորդ ընտրություններով արդեն պետք է ապագա ընտրես։ Այդ դուք նշում եք, որ մյուս քաղաքական ուժերի մասնակցությունը այսպես ասած անհասկանալի է, բայց նրանք շատ սրտ նեղել են, որ վերջի, հա, բանավեճին
այսպես ասած, երկու փուլով է լինելու եւ իրենք հնարավորություն չեն ունենալու նախկին ղեկավարներին եւ ներկա ղեկավարներին հարցերով։ Դե տեսեք, այստեղ խնդիրը հետեւյալն է։ Ուրեմն, ովքեր են այդ մնացած 20 քանի ուժերը։ Փաստորեն Հայաստանում կա մի մեծ խումբ, մի ստվար խումբ մարդկանց, երևի շուրջ 30% անգամ ավել, ովքեր մերժում են եւ նախկիններին եւ Նիկոլին։ Չէ, հիմա սրանք բոլորը պայքարում են այդ մարդկանց խմբի ձայների համար։ Նո, եւ բնականաբար այդ մարդիկ իրենց ձայները տալու համար, չգիտեմ, ինչ որ մեկը կարող է ինչ որտեղ լսել է սրանցից ինչ որ մեկի մասին եւ կգնա նրան ձայն կտա, ինչ որ մեկը կարող է, ասենք, նայի նկարին, ասի, վայ, սիրուն տղայա, գնա իրեն ձայն տամ, չէ, ուրիշ հիմք չկա։ Մյուսների համար դա լինելու է, այսպես ասած, լոտո։ Բայց առնվազն մի մասի հետևում իշխանության ականջները երևում են, պարոն Ենոքյան։ Չեք կարծում, որ ընտրելով օրինակ, չգիտեմ, Արամ Զավենի Սարգսյանին, էլի ստացվում է, որ ընտրում են այս իշխանությանը, հատկապես որ Արամ Զավենիչը հայտարարել էր, որ 60-50% ցայն ունի այս իշխանությունը, ըստ էության անելով ոչ թե իր, այլ քաղաքացիական պայմանագրի։ Չէ, ես կարծում եմ, բայց ընտրողները չեն կարծում։ Ընտրողները ցավոք այնքան ակտիվորեն չեն հետևում լրատվությանը, այնքան շատ վերլուծություններ չեն անում, պարզապես դա իրենց գործը չի առնստամ, պես։ Եվ այդ պատճառով նրանք դեռևս չգիտեն այդ մասին, որ ասենք ընտրելով Արամ Սարգսյանին, նրանք ընտրում են Նիկոլ Փաշինյանին, հա։ Էս է խնդիրը։ Նա ուրեմն հույսանա, որ բան կան։ Այդ ուրեմն այդ 30% ձայների համար սրանք պայքարում են այս մարդիկ, հիմնական խնդիրը լինելու է, ճիշտ ասած, այդ 30%-ը տնից դուրս հանել եւ ուղարկել ընտրությունների։ Եվ այս առումով նա ձայները մի կողմից փոշիանալու են ընտրություններին չգնալու պատճառով, մյուս կողմից փոշիանալու են այս մաներկուսակցիոներին, ուրեմն ձայն տալու պատճառով։ Պարոն Երոքյան, այնուհանդերձ, այս ընթացքում հաջողվեց որևէ քաղաքական ուժի, այսպես ասած, ավելացնել իր արդեն իսկ ունեցած ձայները, հա, ըստ էության մենք տեսանք դահլիճային, փողոցային հավաքներ, դրանք այն մարդիկ էին, ովքեր այսպես թե այնպես ծատարում էին իրենց, թե ինչ որ սթափություն եղավ, ինչ որ մարդիկ կողմնորոշվեցին։ Եթե հետևենք ուրեմն սոցիոլոգիական հարցումների տվյալներին, ապա կարծես թե այս ընթացքում ընդհանրապես իշխող ուժի ռեյտինգները պակասել են, հա, վարկանիշը պակասել է, ավելացել է Հայաստան դաշինքի վարկանիշը, պատիվ ունեմի վարկանիշը, բայց գիտեք, փոքր տոկոսներով, փոքր տոկոսներով։ Այստեղ խնդիրը հետևյալն է, ես չգիտեմ, միգուցե իրենք կարծես թե զուտ կլասիկ ընտրական տեխնոլոգիաների առումով ճիշտ չեն աշխատում, որովհետև սովորաբար, ինչպես ես բաժանեցի, սովորաբար ընտրողներին բաժանում են 3 խմբի։ Մի խումբը դա քեզ հավատարիմ զանգվածն է, որի հետ աշխատելու կարիք չկա, որին քո միտինգներին հրավիրելու կարիք չկա, առավելևս քո հետ ավտոբուսներով Սյունիք տարնելու կարիք չկա, որովհետև իրենք այսպես թե այնպես քեզ են քվեարկելու։ Մյուսը քեզ հակառակորդ կամ անգամ թշնամի ուժի հավատարիմ ընտրազանգվածն է, որի հետ աշխատելու կարիք նույնպես չկա, որովհետև այսպես թե այնպես դու իրենց չես կարող բերել քո մոտ։ Ուրեմն հիմնական աշխատանքը պետք է կատարվի տատանվողների վրա, եւ այս տատանվողների վրա է, որ կարծես թե համապատասխան մեսիջներ չեն ուղարկվում։ Տատանվողները այն խումբը, որի համար պայքարում են այդ 20 քանի մնացած մաներկուսակցությունները, հա։ Եվ այս առումով ես չգիտեմ, արդյոք հաջողվեց որոշակի բեկում մցնել թե ոչ։ Նրանց համար որոշիչ լինելու է ընտրական շարքը, թե այլ լծակներ կան։ Չէ, չգիտեմ ընտրական շարքը կլինի որոշիչ թե չէ, անգամ չգիտեմ կլինի ընտրական շարք թե չէ, որովհետև ուրեմն իշխանությունների կողմից ընտրական շարք բաժանելու կարծես թե հետևում են 2-3 ուժ առնվազն, պլյուս միգուցե եւ մի քանի մանր ուժեր, ընդդիմության կողմից ընտրական շարք դրան հետևում է իշխանությունը իր ոստիկանական հզոր համակարգով, այսօր նույնիսկ Նիկոլը մեծ պարգևներ խոստացավ, ուրեմն ով ընտրական շարքի մասին հայտարարություն տան, կես միլիոն փող են տալու, բան, ինչ որ սա այլ ընտրական շարքի տարբերակ չէ։ Իհարկե ընտրական շարքի տարբերակ, այստեղ ուրիշ վատ բան կա, հիմա խոսենք այդ մասին։
Իրեն նրանց համար ուրեմն որոշիչ է լինելու է, ինչպես քիչ առաջ ասացի, մի փոքր սիմպաթիան կամ պատահականությունը, հա։ Իսկ այսօր մա ասացի մեջ, որ անընդհատ խոսում են մասին, որ անդիմությունները ընտրակաշարք է բաժանում, դա իհարկե մի քիչ անհետ է, չէ՞, որովհետև մենք սովոր ենք, որ ընտրակաշարք բաժանում է այն ուժը, ով շատ փող ունի, դա սովորաբար իշխանությունն է, եւ այն ուժը, ով ունի լծակներ։ Իսկ դա եւս իշխանություն։ Ուղղակի իշխանությունը ես փող չունեմ աշխատավարձով ու պարքի վաճառով մի կերպ ապրում եմ։ Սուտա ասում, այդ մի կողմ։ Այստեղ խնդիրը այն է, որ արդեն իսկ նկատելով իր ցածր ռեյտինգները, Նիկոլ Փաշինյանը արդեն իսկ սկսում է անվստահություն սերմանել ընտրությունների արդյունքների նկատմամբ, խոսելով անընդհատ ընտրակաշարքների մասին, չգիտեմ, մի շարք ուրիշ process-ների մասին, եւ մենք տեսնում ենք նաեւ, որ ասենք 4 օրով, հա, շուրջ 4 օրով ուրեմն վերցնելով, այսպես ասած, բրոնյա անելով հանրապետության հրապարակը, նա սպասում է լրջագույն ետընտրական զարգացումների, եթե չասեմ ետընտրական բախումների։ Իսկ դրա համար անհրաժեշտ է արդեն իսկ ուրեմն կասկած սերմանել ընտրությունների արդար արդյունքի նկատմամբ։ Մենք տեսանք նաև, որ ուսուցիչներ, տնօրեններ աշխատանքից ազատվեցին, հա, զուտ այն պատճառով, որ իշխանության հանրահավաքներին չէին մասնակցել եւ այլն եւ այլն։ Այս գործընթացը կանխելու, զսպելու տարբերակ կա, թե այլևս գնացել է։ Դե գնացել է, արդեն ինչ է մնաց, 1-2 օր մնաց, ենթադրենք դրա համար դիմես դատարան, մինչև դատարանը նիստանի, մինչև գտնեն այդ տնօրենին, զրուցեն, բան արդեն ընտրությունները ավարտված կլինեն։ Բայց իհարկե մենք անընդհատ նման դեպքերը հնչեցնում ենք, որովհետև դա ահազանգ կլինի անց համար, ովքեր որ կարող է մտածեն, որ իրենք էլ կարող է վարչական այդպիսի լծակներ կիրառեն, հա, անընդհատ հնչեցնում ենք, բայց կրկնեմ, ուրեմն ես ինչ որ կատարվել է, ովքեր որ նման տիպի խախտումներ են թույլ տվել, կարելի ասել անգամ հանցագործություններ են թույլ տվել, նրանց նկատմամբ իհարկե հստակ ավելի վերաբերմունք պետք է արտահայտվի ընտրություններից հետո։ Պարոն Ենոքյան, ըստ էության ամենակարևոր հարցերի պատասխանները դուրս մնացին այս նախընտրական քարոզ արշավից, հա, ինչպես է լուծվելու Արցախի հարցը, ինչպիսի ապագա է այն ունենալու եւ գերիների հարցը ինչպես են լուծելու։ Թվում է, որ պատերազմից հետո սրանք ամենակարևոր հարցերն են, որոնց բաղադրատոմսերը պիտի տրվեր։ Այստեղ երկու հիմնական պրոբլեմ կա, ինչի ոչ ոք ռիսկ չի անում, կամ եթե անգամ անում է եւ ինչ որ ծրագրեր է ներկայացնում այս հարցով, իրատեսական չեն։ Առաջին պրոբլեմը այն է, որ ոչ ոք չգիտի իրականում ինչ է պայմանավորվել Նիկոլը։ Ոչ ոք չգիտի իրականում ինչ թղթեր է, քանի թուղթ եւ ինչի մասին է ստորագրել նա։ Այն ինչ որ մեզ ներկայացում, մենք ամեն օր տեսնում ենք, որ դա դեռ ամենը չի։ Մենք ամեն օր տեսնում ենք, որ ինչ-որ գախնի թղթեր կան, որ ինչ-որ գախնի հանձնված տարածներ կան, գախնի պայմանավորվածություններ կան, որոնց մասին ոչ ոք տեղակ չի։ Հենց երեկ էլ հրապարակվեց եւս մեկ փաստաթուղթ, որ հնարավոր էր պատերազմը շուտ դադարեցնել։ Այո, ինձ օրինակ ես հիշում եմ, ինձ հասել էր այդ լուրերը, ես այդ ուստեղ ես գիտեմ, որ բոլորը շատ ծանր գրականության տակ էին, ես այդ ժամանակ Միացյալ Նահանգներում էի, ինձ փորձեցի հնարավոր բոլոր ձևերով այդ մասին տեղեկացնել, որ քեզ առաջարկում են, Նիկոլ, քեզ հիմա առաջարկում են խաղաղություն, եթե դու հիմա գնաս, դու հասկանում ես, որ հաղթել չես կարող, եթե դու հիմա գնաս խաղաղության, ուրեմն դու ավելի քիչ կորուստներ կունենաս, ավելի քիչ զոհեր կունենաս, եւ ի վերջո ավելի ուժեղ դիրքերից հանդես կգաս բանակցություններին, հա։ Ցավոք ձայնս չլսվեց, ցավոք ես լուրջ հարցակումների ենթարկվեցի, թե ֆեյքերի կողմից, թե անգամ պետական պաշտոնյաների կողմից, հա, հայտի բաներ են դրանք։ Բայց կրկնեմ, ամեն օր մի փաստաթուղթ է բացահայտում, եւ ոչ ոք չգիտի հիմա Ղարաբաղյան, չասեմ բանակցությունների, անգամ Ղարաբաղյան կոնֆլիկտի իրական վիճակը։ Սա մի պատճառն է։ Եվ երկրորդ պատճառը այն է, որ այսօր ուրեմն մենք հնարավորինս ամեն ինչ հանձնել ենք Ռուսաստանին։ Մեզանից շատ քիչ բան է կախված։ Ռուսաստանն է բանակցում ամենաէլեմենտար հարցերը։ Ռուսաստանն է բանակցում մեր սահմանի հարցը։ Ադրբեջանցին գալիս են մեր սահմանի փոխնակ մեր զորքը, ուրեմն կանգնի նրա դիմաց, գնում ենք ռուսներին ենք խնդրում, բարի մա տես ասա որ մեր ոչխարները հետ տան, մեր կովերը հետ տան։ Ռուսաստանն ենք ասում, բանա գնա պայմանավորվի գերիներին բերենք, հա։ Ինչա դա նշանակում, պայմանագրով գրված էր, չէ՞, գերիները բոլորը բոլորի փոխարեն։ Ինչ եղավ, ինչու՞ մենք բոլորին հանձնեցինք, բայց չստացանք բոլորին։
Այսինքն սա մի ուրիշ պայմանավորվածության արդյունք է, ես համոզված եմ, որի մասին մենք չգիտենք, հա։ Այս երկու մեծ անհայտը կա, ուրեմն նախ կարգավիճակի ներկա վիճակը եւ երկրորդ Ռուսաստանի ներգրավումը, այսինքն մեզանից կախված գործոնների բացակայությունը։ Այս պատճառով է, որ որևէ մեկ իմա չի կարող իրատեսական ծրագիր ներկայացնել։ Պայմանական, եթե պատկերացնենք, որ այս խորհրդանան այնուհանդերձ կձևավորվի, հա, այս մարտիկ ովքեր տարբեր բևեռներում գտնվելով չեն կարողանում իրար տանել, մեկ խորհրդանում իրար կողք նստած ինչպես են աշխատելու։ Չգիտեմ, տեսնենք։ Տեսնենք։ Դուք ինչի նկատի ունեք։ Այն քաղաքացիական պայմանագիր եւ Հայաստան ու պատիվ ունեմ դաշինքների ներկայությունը մեկ խորհրդանում։ Դա եւս մի ապացույց է նրա, ինչի մասին նոր ասում էի, որ սա ընդամենը հերթական արտահերտ ընտրություններն են։ Դա հիշենք, սա երկրորդն է, չէ՞, քանի որ նրանք իրար չեն կարողանալու աշխատեն, շատ շուտով մենք ականատես կլինենք երրորդ արտահերտ ընտրությունը։ Իսկ ելք տարբերակ այլ լուծում կա, թե հիմա այն, որ ասում են, ընկելենք պիտի քաշենք։ Դե, գիտեք, խնդիրներ կան, որոնք որ առաջնահերթ պետք է լուծվեն։ Առաջնահերթ ուրեմն լուծելու խնդիրը այս բռնության ատելության մթնոլորտի վերացումն է։ Իսկ դրա համար ուրեմն անհրաժեշտ է իշխանությունը զրկել լծակներից լրատվական դաշտի վրա մանիպուլյացիաների, հա՞։ Սա առաջնահերթ խնդիր է, առաջնահերթ խնդիր է անվտանգության խնդիրը, առաջնահերթ խնդիր է տնտեսության անկումը կասեցնելը, չեմ ասում տնտեսականը։ Այս մի քանի խնդիրներ, այսպես ասած, սևագիր տարբերակով լուծելուց հետո արդեն պետք է մտածենք առաջընթացի մասին։ Եվ երեկվա մի քանի հայտարություններ եմ ուզում անդրադառնանք, Նիկոլ Փաշինյանը Սյունիքում կոչ էր անում Հոյդայի դրոշը այրել, հա, հունիսի 20-ին, դրան զուգահեռ Էրդողանը Շուշիում էր գտնվում, եւ տեսանք, հա, ինչ որ արարողություններ, երագույնով պարող կանայք, սրանք պարզապես համընկնումներ են։ Չգիտեմ, համընկնում է, որ ուրեմն կոչ է անում Նիկոլը այրել դաշնակցության դրոշը նրա համար, որ նրանք այրել են Էրդողանի դրոշը։ Միգուցե իր ընկերոջը, իր բարեկամին ինչ որտեղ սատարող խոսք է փորձում ասել։ Չէ, ընդհանրապես երեկվա նրա այդ ապատրության խոսքը արդեն բոլոր տեսակի չափեր անցել էր, էլի։ Արդեն սպառնալիքները հնչեցնում ընտրված իշխանությունների ներկայացուցիչներին, ես էի նկատել տեղական մարմինների ղեկավարներին։ Մենք տեսել ենք սպառնալիքները հնչեցնում բոլոր նրանց նկատմամբ, ովքեր անմիջականորեն իրենից կախված չեն։ Դրանք ասենք ազատ մարդիկ են, հա, ասենք լրագրողներն են, դրանք օրինակ հոգևորականներն են, որ այդ իշխանությունը կախված չի վարչապետից, չէ՞, կարծես թե սահմանադրության պետպես է։ Սպառնալիքները հնչեցնում դատավորներին, որոնք որ նույնպես է պետհամասանի իրավաբանական ֆակուլտետին։ Այո, պետհամասանի իրավաբանական ֆակուլտետին։ Արդեն անհեթեթությունը անցել է բոլոր տեսակի սահմանները, հա։ Բայց ի՞նչ է նշանակում, որ Կարապի երկն է, թե պարզապես այն վստահությունը կա վերարտադրել։ Սա Կարապի երկն է, սա բռնության քարոզ է, սա հստակ նախապատրաստություն է ուրեմն հնարավոր բախումների։ Ժողովրդին տալիս է թիրախներ, չէ՞, լրագրողները։ Ինքան տվես թիրախը, որ արդեն ժողովուրդը ամեն անգամ արձակում է լրագրողների վրա։ Եվ դա իրեն ձեռնտու է, որովհետև իրեն թվում է, թե կվախենան լրագրողները եւ չեն լուսաբանի, հա, եւ կմնա ուրեմն ինքը եւ իր ժեխը, ինչ կուզենա կասի։ Ուրեմն ասած իրավաբանական ֆակուլտետը, հա, չգիտեմ, գիտնականները, թե գիտնականները ինչ կապ ունեն։ Ամեն դեպքում սա հակաէլիտար հայտարարություններ են, սա հայտարարություններ են այն մարդկանց հանդեպ, ովքեր կարծիք ստեղծողներ են, չէ՞, opinion maker, այնպես բառ կա։ Նա ցանկանում է, որ երկրում բացի իրենից այլ կարծիք ստեղծող չլինի։ Ուրեմն, եւ իր ստեղծած կարծիքը, եթե ալտերնատիվ չունի, իր կարծիքով կարող է անգամ ոչ ժեխը անցնել։ Այս փուլում եւ գաղտնալսումների հայտ եկան հենց այս թիմից, ովքեր բավական հետաքրքիր բովանդակությամբ զրուցում էին Նիկոլ Փաշինյանի մասին։ Սա նշանակում է, որ թիմը եւս գիտակցում է, որ սա վերջն է եւ ինչ որ կերպ պետք է տարանջատվել Նիկոլ Փաշինյանին։ Դե, գիտեք ինչ, ասենք Նիկոլ Փաշինյանը գտնվում է թակարդում ամբողջապես։ Նա ելք չունի պարզապես։ Իսկ թիմում մարդիկ կան, որոնք որ ենթադրում են, որ ինչ որ կերպ իրենք կարող է խուսափեն ամբողջական պատասխանատվությունից այս ամենի համար, եւ նրանք փորձում են այսպես թե այնպես իրենց համար երաշխիքներ ստանալ։
Պարոն Ենոքյան, թվում էր, որ պետք է այս հայտարարությունից հետո լինի առնվազն հրաժարական կամ, չգիտեմ, մի, այսպես ասած, ամպեր պայթի, հա, երբ Արարատ Միրզոյանը բացահայտ նշեց, որ այո, ես եղել եմ գործակալ ըստ էության, ասելով, որ իմ ստորագրությունն է եղել այդտեղ, բայց դրան ոչինչ չհետևեց, այս իրադարձությունը կարևոր, ինչու մնաց լուսանցքում։ Սրա պատճառը այն, չէ, նախ մնաց լուսանցքով, որովհետև հիմա նախընտրական շրջան է և բոլորը հետևում են Նիկոլ Փաշինյանի ասածին, ոչ Արարատ Միրզոյանի։ Երկրորդ, իհարկե, սա հասարակության մտավոր և հոգևոր, ուրեմն առողջության համար լուրջ կասկածներ ծնող երևույթ է, հա, որ մարդիկ արդեն կարող են ընդունել, որ Թուրքիայի գործակալը կարող է լինել մեր երկրի թիվ երկու պաշտոնյան։ Դրանից ոչ ոք չի հուզվում, սա իսկապես լուրջ խնդիր է և կարծում եմ այս հարցերը, նման տիպի հարցերը մենք պետք է լուծենք, ուրեմն հասարակության առողջանալուց հետո, այսինքն իմ ասած լրատվական դաշտը, ֆեյքերը Նիկոլի ձեռքից խլելուց հետո, որովհետև ես շատերը ասում են դա պրոբլեմ է, ես չեմ կարծում, ես կարծում եմ այդ ֆեյքերը եթե խլես, հա, եթե մարդկանց զրկես իրենց պերֆեկտիվիներից, մի ամիս հետո ինքնաբերաբար մարդիկ կսկսեն մտածել, մարդիկ կհասկանան, որ մեկին գումարած ինքը հավասար է 6-ի, ոչ թե 78-ին, ինչպես Փաշինյանն էր ասում։ Հիմա դուք հույս ունեք, որ այս ընտրությունից հետո ողջախոհությունը վերադառնալու է մեր իրականություն, թե ոչ։ Մեծ չափով այո, իհարկե կա նաև մտավախություն, որ հիմա կարող է շերքը մյուս կողմի վրա թեքվել և պետք է ամեն ինչ անենք, որ ուրեմն չլինի այդպես թեքումներ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։